Գլխի ցանկացած վնասվածքի դեպքում պետք է շատ զգույշ լինել։ Անկամ փոքր կապտուկի դեպքում հնարավոր է, որ տուժածը լուրջ վնասվածք, օրինակ ուղեղի ցնցում ստացած լինի։ Կանգամաշկի վնասվածքների դեպքում ուշադիր շոշափեք գլխի հատկապես մազածածկ մասը։ Արյունահոսությունը դադարեցնելու համար վերքը ծածկեք անձեռոցիկով և վիրակապեք։ Գլխի վնասվածքների դեպքում տուժածին պետք է բերել այնպիսի դիրքի, որ գլուխը և ուսերը մարմնից բարձր լինեն։ Այդի վնասվածքների դեպքում վիրակապման տեխնիկան նույնն է։ Իսկ եթե այդի մեջ օտար մարմին կա, ապա զգուշությամբ հանեք այն։ Սա բացառություն է այն կանոնից, ըստ որի օտար մարմինը պետք է անշարժացնել տեղում։ Օտար մարմինը հեռացնելուց հետո վիրակապեք։ Եթե այդի վերքը թափանցող է, ապա հարկավոր է մի քանի անգամ ծալել անձեռոցիկը, բերանի ներսից դնել վերքի վրա և խնդրել տուժածին, որ պահի։ Եթե այդի վերքը մեծ չէ, կարելի է վիրակապելու փոխարեն նաև ժապավեն տեղադրել։ Գլխին հասցված հարվածից կամ ականջի մեջ որևէ առարկա մտցնելուց թմկաթաղանթը կարող է վնասվել։ Ականջից արտադրությունը կարող է հուշել նաև գլխի լուրջ վնասվածքի մասին։ Մի խոչընդոտեք արյունը և այլ հեղուկների արտահոսքը փակելով լսողական անցքը։ Վարակի ներթափանցումը կանխելու նպատակով ծածկեք ականջը ստերիլ անձեռոցիկով և տուժածին շրջեք վնասված ականջի կողմը։ Եթե տուժածն ունի դիմային գանգի ծանր վնասվածք, ապա նրան պետք է նստեցնել իրանը առաջ թեքած, գլուխը արմունքներին հենած։ Քթից արնահոսությունը դադարեցնելու նպատակով հարկավոր է սառը թրջոց դրել։ Ստորին ծնոտի վնասվածքների դեպքում պետք է անշարժացնել այն պարսատիկաձև վիրակապի օգնությամբ։ Փակ վնասվածներին պետք է սառը թրջոցներ դնել։